Միացյալ Նահանգները խորհուրդ է տալիս իր քաղաքացիներին զերծմնալ Ադրբեջան այցելություններից այդ երկրում կորոնավիրուսի դեպքերի կտրուկ աճի պատճառով։ Հիվանդությունների կանխարգելման ամերիկյան կենտրոնը Ադրբեջանից բացի այցելությունների համար ոչ ցանկալի երկրների ցանկում է ընդգրկել նաև Շվեյցարիան և Էստոնիան։ Հաղորդում է Reuters գործակալությունը, նշելով, որ ըստ Սպիտակ տան այս երկրներում կորոնավիրուսով վարակվելու հավանականությունը շատ մեծ է։ Օգոստոսի 30-ին տվյալով Ադրբեջանում կորոնավիրուսի ավելի քան 3000 նոր դեպք է արձանագրվել, 39 մարդ մահացել են։ Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյենը հայտարարել է, որ Եվրամիության չափահաս բնակչության 70%-ը պատվաստվել է։ Դա տարեսկզբին նախանշված ցուցանիշներ։ Խոսքը 250 միլիոնից ավելի մարդու մասին է, ինչը լուրջ ձեռք բերում է վկայություն, որ մենք ի վիճակի ենք համատեղ գործել։ Դրա հետ մեկտեղ պետք է հասկանալ, որ համաճարակը ավարտված չէ և մենք պետք է շատ աչալուրջ լինենք, Բրյուսելում ասել է Եվրահանձնաժողովի նախագահը։ Մասնագետների գնահատմամբ, սակայն, պատվաստվածների թիվը Եվրամիության տարածքում համաչափ չէ բաշխված։ Մալթայում օրինակ ամբողջությամբ պատվաստվել է բնակչության 82, Դանիայում 72, Բելգիայում 71%-ը, Ռումինիայում փոխարենը այդ ցուցանիշը հասնում է ընդամենը 27, իսկ Բուլղարիայում 17%-ը։ Վրաստանում կգործեն կորոնավիրուսի հաղթահարման հակահամաճարակային նոր սահմանափակումներ։ Քաղաքային տրանսպորտի գործունեության վրա սահմանված արգելքը երկարաձգվել է մինչև սեպտեմբերի 13-ը։ Նախապես ենթադրվում էր, որ 3 շաբաթյա հարկադիր պարապմունքից հետո Թբիլիսիի և մյուս խոշոր քաղաքների հասարակական տրանսպորտը գործունեությունը կվերսկսի սեպտեմբերի 4-ին։ Բացի այդ, վերանայվել է նոր ուսումնական տարվա մեկնարկի ժամկետը։ Աշակերտներն ու ուսանողները դպրոցներ և բուհեր կվերադառնան ոչ թե սեպտեմբերի 15-ին, այլ հոկտեմբերի 4-ին։ Հայտարարել է Վրաստանի կառավարությունը, նշելով, որ մինչև այդ ուսումնական պրոցեսը կկազմակերպվի հեռավար։ Վրաստանի առողջապահության նախարարության տվյալով վերջին մեկ օրում երկրում կորոնավիրուսի 4778 նոր դեպք է հայտնաբերվել, հիվանդությունից մահացել է 79 մարդ։ Սեպտեմբերի 9-ին Մոսկվայում կայանալիք բանակցությունների ընթացքում Ռուսաստանի և Բելարուսի նախագահներ Վլադիմիր Պուտինն ու Ալեքսանդր Լուկաշենկոն կստորագրեն երկու երկրի ինտեգրման խորացմանը վերաբերող ճանապարհային քարտեզների փաթեթը։ Այսօր հայտարարել է Մոսկվայում Բելարուսի դեսպան Վլադիմիր Սեմաշկոն։ Տիվանագետի խոսքով, սակայն, այս պահին առկա է ընդամենը մեկ չհամաձայնեցված փաստաթուղթ, որի շուրջ քննարկումները պետք է ավարտվեն նախագահների հանդիպումից 2 օր առաջ, սեպտեմբերի 7-ին։ Ռուսաստանը, Ադրբեջանը, Իրանը և Ղազախստանը առաջիկա օրերին համատեղ զորավարժություններ կանցկացնեն Կասպից ծովում, հայտարարել է Ռուսաստանի ռազմածովային ուժերի Կասպիական նավատոր Միղի փոխհրամանատարը։ Նրա խոսքով, քառակողմ զորավարժությունները կմեկնարկեն Իրանում ընթացող ծովային գավաթ մրցաշարի ավարտից անմիջապես հետո, որին մասնակցում են Մերձկասպիական 4 պետությունների մի քանի 100 զինծառայողներ։ Ամերիկացի վերջին զինծառայողը հեռացել է Աֆղանստանից պատերազմի մեկնարկից 20 տարի անց։ Թալիբան շարժումը տոնում է հաղթանակը։ Թալիբանի առաջնորդները խոստացել են վրեժ չլուծել օտարերկրյա զորքերից և պատրաստ են գործակցության։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը շնորհակալություն է հայտնել ամերիկացի զինվորականներին 17 օրում ավելի քան 120 000 մարդու տարհանման աննախադեպ գործողություն իրականացնելու համար։ Մակյան վտանգության խորհուրդը, սակայն, թալիբներին պարտադրում է հարգել քաղաքացիների ազատ տեղաշարժի իրավունքը։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը վարում է պաշտպանական քաղաքականություն և չի պլանավորում զորքեր մտցնել Աֆղանստան, հայտարարել է կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը մեր 24-րդ տարիքի եթերում։ Դրանք բացարձական հիմն կասկածներ են։ ՀԱՊԿ-ը բացառապես պաշտպանողական ռազմաքաղաքական կազմակերպություն է, այն կարող է կոլեկտիվ պաշտպանողական ուժեր կիրառել միայն ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտու սահմաններում, ասել է Զասը, պատասխանելով հարցին, թե կազմակերպությունը արդյոք զորքեր կմտցնի Աֆղանստան։ Սոնա Աղբալյան, Լուրեր։